Խաչատրյանի ծննդյան 110-ամյակին նվիրված համերգում դաշնակահար Ռաֆի Բեսալյանը մեկնաբանեց նմուշներ ոչ միայն Արամ Խաչատրյանի գործերից, այլ նաև Կոմիտասի, Էդվարդ Բաղդասարյանի, Արնո Բաբաջանյանի, Սերգեյ Ռախմանինովի, Ջորջ Գերշվինի և Ֆրեդերիկ Շոպենի ստեղծագործություններից։ Ռաֆին իր երաժշտական կրթությունը ստացել է Երևանի Չայկովսկու երաժշտական դպրոցում և ավարտել է Կոմիտասի անվան կոնսերվատորիան, որից հետո հրավիրվել է դասավանդելու New Jersey Rowan համասարանում։ Միաժամանակ նա հանդես է եկել բազմաթիվ համերգներով Միացյալ Նահանգներում, Լատինական Ամերիկայում, Եվրոպայում և Ռուսաստանում։ Վերջին 6 տարիներին Ռաֆին դասավանդում է Վիսկոնսինի համասարանում և հաճախ է համերգային շրջագայության մեկնում Ճապոնիա, Տոկիոյի IMC Music և Yamaha ընկերությունների հրավերով։ Մեզ տված հարցազրույցում Ռաֆին շեշտեց, որ հատկապես երջանիկ է Վաշինգտոնում, Հայաստանի դեսպանությունում ելույթ ունենալու և հայ կոմպոզիտորների գործերը միջազգային համայնքին ներկայացնելու հնարավորության համար։ Դեսպանությունների համերգաշարժ ծրագիրը տարբեր երկրների կոմպոզիտորներին և արվեստագետներին Վաշինգտոնի միջազգային համայնքին ներկայացնելու նպատակ է հետապնդում։ Ծրագրի հիմնադիր, արվեստագետ և երգիչ Ջերոմ Բերի համաձայն վերջին 20 տարիների ընթացքում այս ծրագրի շրջանակներում ներկայացվել են ավելի քան 70 երկրներ։ Հայաստանը շատ կարևոր երկիր է մեզ համար։ Մինչ օրս ներկայացրել ենք բազմաթիվ հրաշալի հայ արվեստագետների, այդ թվում Չայկովսկու մրցանակի դափնեկիր, թավջութակահար Նարեկ Ախնազարյանին, կլարնետ նվագող Նարեկ Հարությունյանին և այսօր նաև դաշնակահար Ռաֆի Բեսալյանին։ Դեսպանությունների համերգաշարժ ծրագիրը սահմաններ չի ճանաչում և միավորում է բոլոր երկրներին։ Կարծում եմ աշխարհում գոյություն ունեցող քաոսային իրավիճակին ու բաժանվածությանը կարող ենք պատասխանել երաժշտական դիվանագիտությամբ։ Ներկայացնում ենք բազմաթիվ երկրների մշակույթներ, նույնիսկ այնպիսի երկրների, որոնց գաղափարախոսության հետ համաձայն չենք, սակայն երաժշտությունը մեզ միավորում է։ Ջերոմ Բերին նշեց, որ դեսպանության համերգաշարին հրավիրվում են բարձր մակարդակի արվեստագետներ, ովքեր օժտված են իրենց երկրի մշակույթը մեկնաբանելու յուրահատուկ տաղանդով։ Հայաստանում կան մեծ թվով հրաշալի և տաղանդավոր երաժիշտներ, շատ կարևոր ենք համարում միջազգային հանրությանը ներկայացնել Ռաֆի Բասելյանի նման տաղանդավոր արվեստագետի։ Հայաստանի Հանրապետության դեսպանատանը հյուրընկալված համերգին ներկայ էին տարբեր երկրների դեսպանության դիվանագիտական կազմի անդամներ, ինչպես նաև մայրաքաղաքի հայ և ոչ հայ արվեստասեր համայնքի ներկայացուցիչներ։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։